Անակ զորակոչվել է 23 հուլիսի 22-ին։ Նաև պանցվա ծառայով է, որ սկսվեց այս մարդական գործողությունները հատրութ։ Մերել ադեպք է, որ իրան մետ ընկերներ ասել են։ Ես կարան մի բան հանդես, որ են որ ասում են գրում պահես։ Ասել է ձեր, որ տենց բան անեմ, ես ձախկյանքս էլ չեմ կարա։ Սամանապակումով էին տարել, վիրահատել էին, բան ճողվածք ուներ, ինքոմ հետացիկեց վիրահատել, բայց էլ լավ չէին ավացել, ասեց, պետք էլ չի, որ ասեմ ցավերունը, կգնամ տեղում կանցնելի, ու տեսողություն է, այդ էն չէր, նույնիսկ հետ կրվորելին, նույնիսկ իրան ասել էին մի մնակի շեները, ասել էր չէ, ինձ կարամ այդ քանը կակնեմ, ես քնեմ, նպատակում շատ ուներ, ուզում էր, որ կար ընդովել ու սպորտով է զբաղվել շատ ամրակազմերը, ուներ է, թիկները, մարնամար, ձյամբ, ուշամա, անդապոխում էր էլ, իգոզոր, ուզեր ամեն ինչ նորը, չէ միտեղ չէ լունում։ Թեք պատմեմ, որ շատ չերկարացնեմ, մի աղջկա հետ էր հանդիպում, ասեցի, գաղակ ասեցի, թե պատմի էլ ուրեք գնում ինչ է կանում, ասեցին, ասեց, ոչ մի խնդիր, ես սաղ գիտես, բայց ոչ մեկի չաս, մարդու չաս ես պեծ էր ասում, ասմի հա, հա, ու մի օր իրասկրում էինք, ասեցին, ասեցի, այդ աղջկա հետ եմ խոսում, ուզես մի հատ հետը խոսաս, ասի, հա, պարոց, ասի, բայց ծանոթացում, մարդը դիսկաթեկա էին գնում, ուրեք գնում, ես թե աշխուժ եմ էլի շատ ավելի քան ասենք մնացածը, ընտանիքի անդամները, հա, ասեց, ուզում եմ ծանոթացնել մի մարդու հետ, այդ աղջկան ասեց կայքս, հա, ուզում եմ ծանոթացնել մի մարդու հետ, ասեց Գակովը, ասեց, համ իմ քերուկիննա, համ իմ քույրնա, պետք էլ ասես դեպքում էր մամաս, ու այդ թրբարները, ոնց ասած, անընդհատ ականջիս տակ ամեն րոպե ամեն վայրկյան գործանելուց հիշում եմ, գործանելուց, ամեն ինչի ժամանակ հիշում եմ, ու այդ էլ եղավ ոնց հրավիթ, որ ես ու ամուսինս գնացինք Ստեփանակերտ ու իրան ընդերից վերեցինք, հասցրեցինք իրացնողներին։ Զովաշ չէր ինքը, դեմ սենց ասեմ ես, ուրեմն կամբատա ասեց, որ Շուշի մեր երեխեքը ոչ մի խնդիր չունեք, հեսա կհանեք Շուշից, երեխի հետ կխոսակ, հենց տենց անմազգանումը չեմ ու տենց կարա հիշեմ, որ ամուսինս ասեցին ասեց, թե որ երեխին ողջա, գիտեմ, որ հաստատ կա, արի մենք էլ գնանք Ստեփանակերտ, չէ, ասեց ես կգնամ Ստեփանակերտ ու կարող ես վիրավոր լինել, կարող ես բաց լինել այդ երեխեն, մելով չսկա, գնանք կողքը մենք, որովհետև շատ դժվար պահերին ինչ որ եղել ասենք, թե լավ, թե վատ, ոնց էլ միշտ մեզ էր կիսվում, մեր հետ էր կիսվում, ամուսնուս էդ, ամուսինս էլ աշխուժ էին նման, ընկերական, քերի չի էլ, ոնց ասենց ենց, հավես քերի ատ։ Գնացինք, հասանք ուրեմն բան Գորիս, ասենք աղա Ստեփանի Շուշից բերեն Գորիս, թե չէ ես բաչին։ 16-ի իրիկունը, արդեն էդ վերջի օրն էր, ու 20 հոգու, պաստորեն ամսի երևի 7-8-ի օրն են զոհվել երեխեքը, 20 հոգու իրանք պահել են Շուշիի մորգում, ու մեզ ոչ անուն ոչ բան։ Տենց ամուսինս մտավ այդ սենյակ, ասեցին ահագին հոգի կա անճանաչելի։ Գնացինք անճանաչելիների շարքում, ոչ լացած գայլիքներ, բաց էր աչկերը, 20 հոգուն էլ բաց էր վերև էին նայում երեխեք։ Ինքը բոլորի նկատմամբ սև ու հարգանք ուներ, բոլոր տեղերը, դպրոցում, ուսումնարանում, ընկերության մեջ, բարեկամության, շրջապատող մարդիկ բոլորը, մի անգամ տեսնելով, լավ չէ, որ իրան մոռանամ։ Մենք ծառայությունից առաջ, միսի մեռախոսիս մեջ ունիմ նկար, երկու առաջ էր ծառայությունից, որ պետք է գնամ ծառայության։ Սատտադարի իրարի նկար մենք որ ունձի հիշես։